դեպքին նախորդել են ուրեմն ոգելիչ խմիչքների օգտագործման փաստ մի քանի կուրսանտների կողմից, այնուհետև վիճաբանություն։ Այն ինչ տեղի ունեցավ այստեղ, ցավի, ափսոսանքի եւ զայրույթի պարտքում առաջացրեց ոչ միայն հայկազի հարազատների եւ նրան ճանաչողների մոտ։ Ուզում եմ պատկերացնեմ, թե ոնց է եղել, որ այդքան մարդու ներկայությամբ հնարավոր էր նման տիպի հանցագործություն իրականացնել։ Ինձ համար լավ շեցուցիչ էր անկեղծ։ Որտեղ ավելի շատ զբաղվում են ինտրիգներով, սրան նրան ընդեղ-ընդեղ նշանակելով, բարեկամներ վերել լցնելով։ Այո, կատարողների մեջ կա ինստիտուտի պետի տեղակալի որդին։ Դաժան սպանություն ռազմական ինստիտուտում, ովքեր են պատասխան տալու Հայկազ Բարսեղյանի կյանքի համար։ 3 տարեկաներ ասում են, մամա, ես քայլեմ, դու ասա 1-2, 1-2, աջ, ցախ, ուտես քայլում, գնում գալիս էր։ Պետք է թույլ չտանք այդ դրան, որ ասենք, ճշնամին ուրախան այդ 4 տականքի պատճառով։ Իրանից մնաց մեզ մենակ այս հուշերը։ Իր շորերն ու իր նկարները մնաց մեզ։ Ինչ ստուգումա։ Ռեյդայի։ Ռեյդային ստուգում Բերձորում, Պերմյակովի մասին ռուսաստանյան լրատվամիջոցների պնդումները, ավտովթարներ Շիրակի մարզում եւ շաբաթվա այլ ուշագրավ իրադարձությունները։ Ընտանիքը ապրելու հարազատների տանը միջև տենանք ինչ։ Վաղը, ուղիղ ժամը 22-ին, կիրակնօրյա հորիզոն, մարդկային դաժանության և պատժի անխուսափելիության մասին։